Եսի նոր համարն արդեն պատրաստ է։ Հարսանեկան բում, ով ում հետամուսնացավ այս ամիս և որ զույգը չհասցրեց մոտենալ խորանին։ Ինչ կրքեր են բորբոքվում Հայաստանի ձայնի խոհանոցում, ով կհաղթի այս անգամ։ Ես պապարացի, ինչով է զբաղված Արմինկան, ով է թաքնված Միհրան Ծառուկյանի սրտում, ով է երգչի հովանավորը։ Սկանդալներ, կրքեր, կռիվներ, կորած աստղեր, բամբասանքներ, բաժանումներ և ամուսնություն։ Ամսագիր իրարանցում, ես